Բարև ձեզ, պարոն Քոչարյան։ Ինչ տրամադրվածությամբ եք մտնում։ Տեսնում ենք, որ սուրճով եք մտնում։ Այո։ Խառը։ Սուրճը չեք հասցրել ամեն դեպքում Չէ, չեմ հասցրել խմել։ Եվ քաղաքացիներին ինչ եք խոստանում։ Ամենակարևորն ու առաջնայինը խոստանում ենք չնահանջել, հետ չկանգնել մեր պայքարից, այն ինչով զբաղվում ենք արդեն երկար տարիներ, չնայած բոլոր ճնշումներին, հալածանքներին եւ մնացած այն ամենին, ինչ տարիներ շարունակ տեսել ենք։ Ես իմ մասով առաջին հերթին խոստանում եմ հետ չկանգնել այս ամեն ինչից, չընկրկել, տեղի չտալ, սա է, ու համոզմունք ունեմ մեր թիմի մասով առավել ևս, որ նույնպես նույն տրամադրվածությամբ են։ Պարոն Քոչարյան, իսկ տեղեկություն ունեք ի վերջո ով է գալու Անդրանիկ նիստին մասնակցելու հոգևորական դասից։ Չունենք, չունեմ տեղեկություն։ Իսկ Վեհափառ Հայրապետի հետ հանդիպել եք, խոսել եք, ի դեպ մեկնաբանություններում ուղիղ եթերի մեջ գրում էին, որ ընդդիմադիրները պետք է գնան Մայրաթոռ, Վեհափառի օրհնությունը ստանան եւ նոր գան մտնեն ազգային ժողով, քանի որ կարծում են, որ իշխանությունը իրենց հաճո հոգևորականներին է։ Ինքս կարևոր եմ համարում դա ու հույս ունեմ, որ այդ հնարավորությունը կընձեռնվի։ Իհարկե մինչև նիստը դա չստացվեց, բայց չեմ կարծում շատ այսպես սկզբունքային է։ Պարոն Քոչարյան, իսկ հավաքական ընդդիմության աշխատանքը երբ նկատելի կդառնա եւ արդյոք նպատակը, որի մասին 8 տարուց ավելի խոսում է ընդդիմությունը, այն է իշխանափոխություն, այս անգամ կիրագործվի։ Տեսեք, աշխատանքը ես հույս ունեմ, որ ամեն օրով պետք է երևա, բայց եթե մենք խոսում ենք մեր վերջնական ու հիմնական նպատակից, սա շատ տարբեր գործոններից է կախված, թե մեզնից, մեր լավ աշխատանքից, թե շատ այլ գործոններից, որը միշտ չի, որ մեզնից է կախված լինում։ Բայց իհարկե մենք շատ բան ենք անելու ու այս պատասխանատվությամբ ենք նաև այսօր գալիս այստեղ եւ ամեն օր գալուց թե այստեղ, թե խորհրդարանում, թե խորհրդարանից դուրս այս առաքելությունով պետք է առաջ Բայց ի՞նչն եք այս անգամ այլ անելու, տարբեր անելու, որ չստացվի, որ շարունակ նույն օրակարգի շուրջ տարիներ շարունակ ժամանակ է մսխվում։ Գիտեք, հենց տարբեր պետք է անենք նաև անընդհատ, ոչ միայն այս դեպքում, սեփական սխալները իսկապես վերլուծելով։ Գիտեք, կան տեղեր, երբ որ ես շատ լավ հասկանում եմ մեր ընդդիմադիր զանգվածին, ընդդիմադիր տրամադրված զանգվածին, ովքեր մեզնից պահանջ են ներկայացնում, պահանջ ունեն։ Սա շատ բնական է եւ ընդունելի է։ Ուղղակի ամենտեղ չէ, որ այն, ինչ իրենք համարում են հնարավոր, իսկապես հնարավոր է լինում եւ մենք թող ոչ ոք չկասկածի, երբ որ տեսնենք այդ հնարավորությունը ավելի արագ հարցին լուծում տալու, երբեք դրանից հետ չենք կանգնի եւ կարծում եմ փորձել ենք ու այդ փորձը շատերն են տեսել։ Այնպես որ ինչքան շուտ, այնքան լավ, մնացածը կախված է շատ տարբեր գործոններից եւ հանգամանքներից։ Եվ գիտեմ, որ ուշամ եք, բայց մի ճշգրտում էլ հաշվի առնելով, որ տարբեր ակցիաների, դրվագների ձեզ տեսել ենք առաջնագծում, այդ թվում Մայրաթոռ Էջմիածնում, երբ ազգային անվտանգության ծառայության ներկայացուցիչները որոշել էին հոգևորականների այսպես կարգի հրավիրել, բարենորոգել իշխանությունների թեթև ձեռքով։ Հիմա տեսնում ենք, որ օգոստոսի 7-ին Վեհափառի եւ 6 բարձրաստիճան հոգևորականների գործով դատական նիստ է լինելու։ Ընդդիմությունը պատրաստ է դիմակայել ՔՊԻ արձանագրած օրակարգին, քաղաքական ծրագրում տեղ գտած բարենորոգչական այսպես կոչված շարժմանը։ Միանշանակ սա նաև մեր առաջնահերթությունն է եղել, ինչպես իրավացիորեն հիշեցիք, ես ինքս եմ մասնակցել այդ ամենին եւ հետագայում եւս պատրաստ եմ մասնակցել։ Սա ոչ թե ինչ որ մեկին լավություն անել է, այլ սա կարծում եմ բոլորիս իսկապես պարտք պետք է լինի, որովհետեւ հայ առաքելական սուրբ եկեղեցու վրա ու դեմ կատարվող այս ամեն ինչը ուղղակի ոչ մի նորմալ տրամաբանող հայի մտքում չի կարող ինձ թվում է նորմալ համարվել։ Շատ լավ, ձեզ բարի աշխատանքային ընթացք։ 168 թեմի հարգելի հետևողներ, մենք զրուցում էինք Հայաստան